բայց Հայաստանը ապրում էր սովետական Հայաստանը, ճիշտ է փոքր, բայց բոլոր դեպքերում կային այլ միջավայրներ նույնպես, որտեղ այդ կարգի մտքեր եւ մտածողություններ չկար, այսինքն ասել, որ ողջ հայերը, բոլոր հայերը կամ հայաստանցիները մտածում էին կամ խոսում էին անգամ անկախ Հայաստանի մասին, կարծում եմ մի քիչ չափազանցված է։ Իրականում այդ մասին խոսում էին շատ քիչ միջավայրերում եւ շատ քիչ ընտանիքներում, շատ քիչ միջավայրերում։ Այ սովետական բռնաճնշումների մասին խոսում էին ամեն օր։ Խոսքը բողոքի մասին է, այսինքն բոլոր ամեն օր, բոլոր խոհանոցներում, բոլոր անեկդոտներում, ամեն ինչում խորհրդային միության նկատմամբ կար էդ, եւ կամ համարանքը, եւ մարդիկ զգում էին այդ բռնաճնշումները խորհրդային, եւ մարդիկ փորձում էին դրանից ձերբազատվելու ճանապարհներ գտնել, բայց բոլորը չէին իհարկե, որ գալիս էին հանգում էին մի եզրակացության, որ հարկավոր է դրա դեմ պայքարել։ Մի բան է արձանագրել այդ երևույթը, խոսքի մեջ բանավոր, խոհանոցում, ընտանեկան նեղ միջավայրում, ընկերական խիստ նեղ միջավայրում, այլ բան է հանգել եզրակացության, որ հարկավոր է դրա դեմ պայքարել։ Իմ մոտ ես չգիտեմ ինչպես է տեղի ունեցել, ինքս էլ շատ երկար ժամանակ մտածել այդ մասին, այդպես էլ հստակ չեմ կարող ասել, որ ահա այս պահինց, ահա այս հանգամանքը ինձ հանգեցրեց ահա այս եզրակացության։ Բայց մեր տանը, այն տանը, որտեղ որ ես ապրում էի, դպրոցական բարձր դասարաններում, Քերուստանն եմ ես ապրել, տատիս, մորս, մայրը լսում էր Ամերիկայի ձայնը, եւ շատ հաճախ Ամերիկայի ձայնի հաղորդումները, որոնք վերաբերում էին, առնչվություն էին ունենում Հայաստանին, կամ ընդհանրապես դեպքից դեպք, առիթից առիթ խոսակցություն լինում էր, դա իհարկե ազդել էին վրա, չէր կարող չազդել։ Բացի դրանից, ի տարբերություն շատերի, ես հենց այդ հաղորդումներից, ոչ թե իմ լսած, այլ տատիս լսած հաղորդումներից արդեն գիտեի, որ կան ուսանողական խմբեր, երիտասարդական շարժումներ Երևանում։ Եվ երբ ես եկա Երևան ուսումը շարունակելու, ուսումը շարունակելու զուգահեռ նաև սկսեցի զբաղվել այդ կարգի մարդկանց փնտրտուքներով։ Եվ հանդիպեցի Բրյուսով ինստիտուտում գործող, ավելի ճիշտ Բրյուսով ինստիտուտի ուսանողներից մեկի կազմակերպած ուսանողական մի խմբակի, որ կոչվում էր Հայ ազգային միություն։ Սմբատ Մելքոնյանն էր գլխավորում այդ կազմակերպությունը, փոքր կազմակերպություն էր, ուներ իր ծրագիրը, իր կանոնադրությունը։ Սմբատը 2 տարի առաջ է մահացել, հետագայում 81 թվականին նա դատապարտվեց, իշ շատ քիչ սիմվոլիկ պատճառով, չափի, ակսոր, չեմ հիշում, 1 կամ 2 տարի։ Բայց Սմբատի հետ հանդիպումը, նրա հետ շփումները, նրանց կազմակերպության անդամների հետ շփումները ինձ բերեցին մի միջավայր, որտեղ ես հանգամանքների բերումով, ավելի ճիշտ ոչ հանգամանքների բերումով, հայ քաղբանտարկյալ, այսօր Հայաստանում, Երևանում ապրող Արսեն Ղազարյանի միջոցով, երբ նա ինձ տեսավ, շփվեցինք, զրուցեցինք եւ այն եւ այնն, մի շարք շփումներից հետո ինքը ինձ խոստացավ ծանոթացնել իր բարերով, ինչեւ այսօր տպավորվել է, ես քեզ կծանոթացնեմ ԱՄԿ-ի տղաների հետ։ Եվ նա ինձ մի օր ծանոթացրեց Մարսպետ Հարությունյանի հետ։ Եվ այդ շրջանից սկսվեց իմ նոր կյանքը, ես համարում եմ իմ նոր կյանք, ես այդ օրը հիմա չեմ հիշում, բայց շատ երկար ժամանակ հիշում էի ես այդ օրը և համարում էի ինձ համար շատ էական օր, երբ ես ծանոթացա Մարսպետի հետ, իմացա, որ լուրջ կազմակերպության անդամների հետ եմ ծանոթանում, ես դա նույնիսկ մենակով նշեցի, ես լավ հիշում եմ։ Հպարտություն էինք զգում։ Շատ մեծ, շատ մեծ, ես համարում էի, որ ես մեծ բան եմ ստացել, շնոր, մեծ նվեր եմ ստացել, և Ամիրյան փողոցում կար Լիլիթ սրճարան, ես մենակով գնացել եմ երեկոյան Լիլիթ սրճարան, և դա նշել եմ, ես դա հիշում եմ, ինչպես եք նշել, ինչ որ ասենք սուրճ, գինի, բան, ինքս մենակով այդ սրճարանում բաժակով էին տալիս գինին, ի տարբերություն սովետական միուս բաներին, պետք է շշով վերցնել, ես հիշում եմ դա, Լիլիթ սրճարանը, հիմա խանութ է այդ սրճարանի տեղը, ինձ համար դա շատ մեծ իրադարձություններ իմ կյանքում, և ես շատ երկար ժամանակ, երևի մինչև այսօր էլ կհամարեմ դա իրադարձություններից մեկը, այդ սահմաններից մեկը։ Վախ չեք ունեցել։ Չ,
չէ, վաղ ես չեմ ունեցել, ես միշտ այդ հանդիպումից հետո արդեն օրեր շարունակ տարի ժամանակ երկար ժամանակ շփվելով Մարսպետի հետ, Իշխան Մկրտչյանի հետ, որը զոհվեց Կալանավայրում, իմ մյուս ընկերների հետ, ես իմացել եմ, որ ես ձերբակալվելու եմ, եւ ես սպասել եմ այդ ձերբակալմանը, ինչպես եւ բոլորը, ես սպասել եմ միշտ, եւ ինձ համար իմ ձերբակալումը չպետք է լիներ անակնկալ եւ անակնկալ չէլ եղել, ու նույնիսկ մի շրջան կար, որ Մարսպետը Հարությունյան, որ մեզանից տարիքով շատ ավելի մեծ էր, ինձ օրինակ միշտ զգուշացնում էր, որ մի արաբան էր, որ հենց այնպես ձերբակալվես։ Այսինքն ես իմ երիտասարդական ավիոնով, երանդով փորձում էի անել մի բաներ, որոնց կարիքը չկար, այսինքն ես ինքս էի գնում մի քայլի, որը որից հետո պետք է հաջորդել ձերբակալությանը։